Բարև հաղթանական ժողովուրդ։ Ամեն մեկը ազատության հրապարակում, ինչպես ասել եմ, իր սեփական կարծիքի իրավունք ունի և մենք սամանադրորեն պաշտպանելու ենք ձեր իրավունքը։ Բայց նրանք, ովքեր իմ խոսքի մեջ երբևէ անհստակություն զգացել են, թող հիմա ուշադիր լսեն, այևս երբեք ոչ մի զատ նայես կորս։ Քսան հինգ տարի առաջ մեր ազգային զարթոնքի ամսվան վերջի օրը Սումգայիթում մեր ժողովուրդը տվեց իր զոհերը, մարդիկ սպանվեցին իրենց հայ լինելու համար։ Մի քառորդ տարի անց մենք հիշում ենք նրանց անուն առանուն, ոչ մի բան չի մոռացվել, և հետ այսու, ով ձեռք բարձրացրեց հայ մարդու, քաղաքացու, զինվորի վրա, լինի թշնամի, թե հայաստանցի, պատիժը չի ուշանալու։ Մի րոպե լրությամբ արգենք հիշատակը Սումգայիթի մեր քույրերի և եղբայրների։ Ինչ ես եմ ասում, դուք մասով չեմ ուղարկել, ամեն ոք, որ այսօր ներկա է ազատության հրապարակում, մտավորական, արվեստագետ, երիտասարդ, բանվոր, մայրաքաղաքից, մարզերից, գյուղերից, արդեն գիտի, մենք միասնապար արդեն գիտենք, որ հաղթած ժողովուրդ ենք, դարձել ենք ազգ և պետություն, շնորհակալություն։ Եվ ինչպես մենք ասել ենք, մենք ինչպես ասել ենք, հինգ տարի պիտի ծառայենք անմնացորդ սահմանադրության ներքո, բերելով իրավունք Հայաստանի քաղաքացուն, ստեղծագործական թրիշկ մեր մտավորականներին, արվեստագետներին, ամենալավ գրթությունը, առողջապահությունը մեր քաղաքացիներին և ամենաուժեղ բանակը, արդար իրավական բանակը տարածաշրջանին։ Եվ հինգ տարի անց արդաքախտը պիտի փոխվի, պիտի դրվի պատմության տասակրկերում, պիտի լինի մեծ վերաթարց, և այդ մեծ վերաթարցը արդեն սկսել է։ Այսօր ոչ հայությունը, Հայաստանի ոչ բնակչությունը, հայեր և փոքրամասնություններ, միասին ենք մեր դրոշակի ներքո, և առաջինը, ով բռնել է արդեն վաղուց վերաթարցի ճանապարհը, մի վաստակավոր արվեստագետ, մտավորական, սրտացավ հայ մարդ, ով այսօր Փարիզից ժամանեց մեզ հետ լինելու համար, ոչ ունեք Վարդան Պետրոսյան։